Թուրքիայի արտգործնախարարն այսօր կրկին հայտարարել է, թե Հայաստանը պետք է դասեր քաղի անցած պատերազմից և օգտագործի խաղաղության ու համագործակցության հնարավորությունը։ ՏՌՏ Հաբերի ուղիղ եթերում Չավուշօղլուն խոսել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացից, ընդգծելով, որ Բաքուն դժգոհ չէ, ընդհակառակը աջակցում է Անկարայի այս քայլերին։ Առանց Ադրբեջանի հետ խորհրդակցելու մենք քայլ չենք արել և չենք անելու։ Ադրբեջանն էլ է նախընտրում, որ մենք ուղիղ առանց միջնորդի շփում ունենանք Հայաստանի հետ, քանի որ որոշ հարցեր ուղիղ երկխոսություն են պահանջում։ Հարավային Կովկասում այս խնդիրը ավարտվեց Ղարաբաղում Ադրբեջանի հաղթանակով։ Այսուհետ արդեն խաղաղություն և համագործակցություն է պետք, ասել է նա, շարունակելով. Տարածաշրջանում կարևոր նախագծեր կյանքի կոչելով պետք է աշխատենք տարածաշրջանի զարգացման համար։ Սրա համար անհրաժեշտ է, որ բոլոր երկրները նույն մոտեցումն ունենան։ Բոլորը պետք է ներգրաված լինեն այս գործընթացում, ոչ ոք չպետք է դուրս մնա, այդ թվում Հայաստանը։ Ղարաբաղի հաղթանակից հետո և դաս է ստացել և հնարավորություն։ Թուրքիայի արտաքին գերատեսչության ղեկավարը ասել է, թե Ղարաբաղյան երկրորդ պատերազմից անմիջապես հետո Թուրքիան դրական ուղերձներ է հղել Հայաստանին, այնուհետև երկու երկրների ղեկավարները ևս դրական ուղերձներով են փոխանակվել, որին հաջորդել է երկուստեք բանագնացների նշանակումը։ Հատուկ ներկայացուցիչները հանդիպեցին Մոսկվայում, հիմա էլ փետրվարի 24-ին կհանդիպեն Վիեննայում։ Կցանկանայի, որ առաջին հանդիպումից հետո արդեն Թուրքիայում և Հայաստանում փոխադարձ այցելություններով հանդիպեն, սակայն հայկական կողմը այս անգամ էլ այսպես ուզեց։ Խնդիր չկա, դա այդքան կարևոր չէ, նշել է Թուրքիայի արտգործնախարարը։ Բանագնացների երկրորդ հանդիպման օրակարգի մասին կողմերը մանրամասներ չեն հաղորդում։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը երեկ խորհրդարանում միայն ասաց, թե Երևանը սահմանի բացմանն ու դիվանագիտական հարաբերությունների հաստատմանն ուղղված առարկայական քննարկումներ է ակնկալում։ Թուրքական հեռուստաընկերության եթերում Չավուշօղլուն վերստին ընդգծել է, որ Ադրբեջանը ևս Հայաստանի հետ մնայուն խաղաղություն է ուզում, այդ պատճառով անհրաժեշտ է, որ կողմերի միջև խաղաղության պայմանագիր ստորագրվի։ Դրանից բոլորը կշահեն ավտոմոբիլային և երկաթուղային ճանապարհի նախագծերի, այդ թվում Զանգեզուրի միջազգի կյանքի կոչումը, այս տարածաշրջանը կդարձնի տրանզիտային կենտրոն և բոլորը կշահեն։ Կամարտությունից և օկուպացիայից Հայաստանը ինչ շահեց, ինքն իրեն մեկուսացրեց, տնտեսությունը հայտնվեց շատ վատ վիճակում, հիմա հնարավորություն կա և պետք է այն գնահատել։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը համոզմունք է հայտնել, որ Հայաստանի իշխանությունները կարող են նպաստել տարածաշրջանի զարգացմանը, եթե ներքին և արտաքին ճնշում չլինի։ Այս առումով Չավուշօղլուն կարևորել է հայկական սփյուռքի, մասնավորապես ԱՄՆ-ի և Ֆրանսիայի հայության դիրքորոշումը, որոնք նրա խոսքով մեծամասամբ չեն աջակցում այս գործընթացին։ Նշել է, որ այս հարցը քննարկել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, որպեսի ամերիկացի պաշտոնակիցը խրախուսի Ամերիկայի հայ համայնքին աջակցել կարգավորման գործընթացին։ Իհարկե, միամիտ չենք և գիտակցում ենք առկա դժվարությունները, սակայն պետք է խիզախ քայլեր ձեռնարկենք և այդ քայլերը բոլոր փուլերում քննարկելու ենք Ադրբեջանի հետ, հավելել է նա։ Մևլութ Չավուշօղլուն նաև հայտարարել է, որ առաջիկայում ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի հրավերով կայցելի Բաքու։ Պուտինը հոգնել է Ռուսաստանից։ Նախագահի հրաժարականը պահանջող գեներալը ցնցող հայտարարություն է արել։ Երևան ինֆոկետրոն գրում է. Գեներալ գնդապետ Լեոնիդ Իվաշովը Ռուսաստանի նախագահին մեղադրել է Ռուսաստանն առանց անկախության ամբողջական ծայրամասի վերածելու մեջ։ Օրերս Ռուսաստանի տեղեկատվական եթերը բառացիորեն որոտաց համառուսաստանյան սպաների ասամբլեայի բացահայտ դիմումի պատճառով։ Ուղղված երկրի նախագահ Վլադիմիր Պուտինին, որից պահանջվում էր դադար ցնել ռազմական սադրանքները Ուկրաինայի նկատմամբ և հրաժարական տալ։ Նամակը ստորագրողներից էր պաշտոնաթող գեներալ գնդապետ Լեոնիդ Իվաշովը։ Էխո Մոսկվային տված հարցազրույցում Իվաշովն ընդգծել է, որ լայնածավալ պատերազմը կարող է հանգեցնել ռուսական պետականության կործանմանը։ Ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ Պուտինը հոգնել է Ռուսաստանից և ցանկանում է վերջ տալ դրան, որովհետև այս լայնածավալ պատերազմն իրականում կհանգեցնի Ռուսաստանի որպես անբաժանելի մեծ պետության անհետացմանը, ասել է Իվաշովը։ Գեներալ գնդապետը մեղադրել է Ռուսաստանի Դաշնության նախագահին Ռուսաստանն առանց անկախության ամբողջական ծայրամասի վերածելու մեջ։ Ուրեմն այս արկածախնդրությունից հետո մենք որպես պետություն կդադարենք գոյություն ունենալ։ Սրանք լայնածավալ գործողություններ են լինելու, հեշտ քայլք չի լինելու, քանի որ կան ուժեր Արևմուտքում և առաջին հերթին ԱՄՆ-ում և Մեծ Բրիտանիայում։ Ես չեմ խոսում մյուսների մասին, ովքեր կցանկանան հավերժ ճշտամություն Ուկրաինայի
եւ Ռուսաստանի միջև, որպեսզի հավերժ ճշնամի լինենք, հայտարարեց նա։ Իվաշովը հավելել է, որ Վլադիմիր Պուտինի հրաժարականը պահանջելով կարելի է Ռուսաստանի համար պետականությունը պահպանելու հնարավորություն ստանալ։ Մենք հույս ունենք դրա վրա եւ իհարկե խուսափել անհարկի մահերից, դադարել առաջատար լինել մահացության, բնիկ բնակչության ոչնչացման առումով։ Երբ ինձ ասացին, բայց բացի Պուտինից ոչ ոք չկա, ես հարցրի. Տվեք ինձ տվյալներ ընտրելու իրավունք ունեցող տղամարդ բնակչության վերաբերյալ։ Ինձ պատասխանեցին. Ավելի քան 40 միլիոն։ Այս 40 միլիոնից յուրաքանչյուրն ավելի վատ չի լինի։ Եզրափակել է համառուսաստանյան սպաների ասամբլեայի ղեկավարը։ Ահա եւ մեր ձավոր արևելքի քարտեզը 2030 թվականին Թուրքիան կմասնատվի, իսկ հայերը Ժիրինովսկու հայտարարությունը Թուրքիայում վրդովմունք է առաջացրել։ United Armenia.ru-ն գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Ռուսաստանի Դաշնության լիբերալ-դեմոկրատական կուսակցության ղեկավար Վլադիմիր Ժիրինովսկին Telegram-յան ալիքի մեջ ներկայացրել է իր կանխատեսումները մեր ձավոր արևելքում տեղի ունենալիք փոփոխությունների մասին։ Մեր ձավոր արևելքի քարտեզը 2030 թվականին կանին հրապարակման մեջ նա մասնավորապես շեշտել է Ամերիկայի օգնությամբ Սիրիայի, Իրաքի ու Իրանի քրդերի հիման վրա, իսկ նրանց թիվը կազմում է մոտ 40 միլիոն։ Ստեղծվելու է Քուրդիստան, Դիարբեքիր մայրաքաղաքով։ Այստեղից սկսվելու է Թուրքիայի մասնատումը։ Հետագայում Եվրոպան օգնելու է Հայաստանի Հանրապետությանը վերջինիս պատմական հողերը վերադարձնելու հարցում, որոնք այս պահի դրությամբ Թուրքիայի կազմում են։ Հունաստանը իր հերթին ազատագրելու է Կիպրոսը եւ հավակնելու է Իզմիրին, իսկ Բուլղարիան վերադարձնելու է Թրակյան։ Նշենք, որ Ժիրինովսկին 2030 թվականին պատահական չի ընտրել։ Միջազգային եւ թուրք փորձագետները կանխատեսումներ են արել, թե մոլորակի որ տարածքները կտուժեն գլոբալ տաքացման հետևանքով։ Բոլորն էլ միակարծիք են եղել, որ Թուրքիայի տարածքը ներառվելու է այն գոտում, որն ամենաշատն է տուժելու տաքացման արդյունքում։ Նշվում է, որ վերջին ժամանակներս Թուրքիայում կլիման խիստ փոխվել է։ Դրա վառապացույցն այն է, որ մի քանի շաբաթ առաջ Թուրքիայը մոլեգնում են ուժեղ հրդեհներ, որոնց էլ հաջորդեց հորդառատ անձրևները, այնուհետև ջրհեղեղները։ Ասվում է, թե Թուրքիան հենց առաջին երկրներից կլինի, որը էկոլոգիական աղետի առաջ կկանգնի գլոբալ տաքացման արդյունքում։ Դրա հետևանքով Թուրքիայում առաջանալու է ջրի խնդիր, քանզի փոփոխությունների արդյունքում մի շարք գետեր ցամաքելու են։ Թուրք մասնագետները, չնայած որ խոսում են վերջին հրդեհների մասին, այնուամենայնիվ ըստ նրանց գլխավոր աղետը առջևում է 2030 թվականին։ Ալիևի ռեժիմը սկսում է վճարել պատերազմական հանցագործությունների ագրեսիայի համար։ Աշխարի բոլոր հայերին կոչ եմ անում, որ Սերժ Թանկյան, Best Times Kedrun գրում է։ Ամերիկահայ հայտնի ռոք երաժիշտ System of a Down ռոք խմբի մեներքիչ Սերժ Թանկյանը անդրադարձ է կատարել ԱՄՆ ներկայացուցիչների պալատում Ադրբեջանին ԱՄՆ ռազմական օգնությունից զրկելու վերաբերյալ կոնգրեսական Ֆրենկ Փալոնի փոփոխության ընդունմանը։ Հայտնում է առաջին լուրը։ Facebook-յան իր էջում ռոք երգիչը գրառում է կատարել, որտեղ մասնավորապես նշվում է հետևյալը. Մեծ հաղթանակ հանուն արդարության։ Հայաստանի դեմ Ադրբեջանի բռնապետական ռեժիմի քայլերը պատժիչ գործողություններ են պահանջում։ Այսօրվանից Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ռեժիմը սկսում է վճարել պատերազմական հանցագործությունների ու ագրեսիայի համար։ Հանուն արդարության պայքարող աշխարի բոլոր հայերին կոչ եմ անում ձեր պետություններում ջանքեր գործադրել Ադրբեջանի դեմ շուտապույտ պատժամիջոցներ սահմանելու ուղղությամբ։